Արևմտյան Հայաստանի պետական հեռուստական լրու հերթական թողարկումն է Փարիզի Մահթանքներ 2024 թվականիցարում Կյանքին հեռացած է Քաքի Քինոսյան 201 հոդվածով թածվող փաստաբանները արդարացված են Ամեն ինչ կախված է Հայաստանի Մեհդի Սոփանի Մենք ենք մեր դեղանունները Արցախցի Ախոյանը կպատրաստվի նորեն նվաճի դրինքը Ավանդական ձեսեր Մաղթանքների 2024-ին շրջանակները տեղի ունեցած հավաքույթ, որ ընթացքը սենատոր Բրիջիթ Թևեզին շնորհակալություն կհայտնի ներկայացած աշխատանքին համար։ Բրիջիթ Թևեզան ելույթ ունեցավ միասնության և բարեկամության շրջապատված երիտասարդներու ներկայությամբ, ովքեր կզբաղվեն քաղաքականությամբ և հասարակական գործունեությամբ։ Բրիջիթ Թևեզան ստացավ Բլագարիա ասոցիացիայի պատգամավորական հանձնարարության մրցանակը և նվեր Ռաֆիկ Քորթոշյանին Արցախ վտանգված ժառանգություն քիրքը Արցախի բնակչության կողմեն, որը անօրինորեն Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ Արմեն Աբրահամյան։ Գյանքեն հեռացած է Կարինավանդական երգի պարին խումբին հիմնադիր և գեղարվեստական ղեկավար Հայաստանի մշակութային վաստակավոր գործիչ և Արցախյան պատերազմի մասնակից Քաքի Քինոսյան։ 2021 թվական Քաքի Քինոսյան Արևմտյան Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ Արմեն Աբրահամյան կողմէն պարգևատրված է մարտական շքանշանով։ Քաքի Քինոսյան արմատները Արևմտյան Հայաստանի Գարին քաղաքին է, որ պատվով կգրի այդ ազգահունը, որը նախապատմությունը կուգա պատմական հայրենիք է։ Հիշեցնենք, Քաքի Քինոսյան 1907 թվականին սկսած պարել է Հայրիկ Մուրադյանի ստեղծած վանաձգագրական խումբը դարձած 4 տարբեր միջազգային փառատոններ ու թափնեկիր։ 2001 թվականին հիմնադրած է Զովակ և Գարին ավանդական երգին պարի խումբերը։ Քինոսյան ացելով բազմաթիվ գյուղեր, քրի առած բազմ բարերու նկարագրություններ և վերականգնած 36 ազգային փառ, որոնց առաջին կատարողն է եղած Գարին խումբը։ Նախագահ Արմեն Աբրահամյանը ցավակցությունը կհայտնի Քաքի Քինոսյանին հրազատներուն։ Քաքի Քինոսյան հոգեհանգստի արարողությունը տեղի ունենա 8 փետրվարին ժամը 17:00-ին 20:00 նոր-նորքին 5-րդ զանգվածը գտնվող Սուրբ Սարգիսի գեղեցիկ մեջ։ 9 փետրվարին ժամը 11:00-ին 13:00 վերջին հրաժեշտը կամերային իրաշտության տունը։ Նույն օրը հողագավորության արարողությունը տեղի ունենալու է 14:00-ին Եռափլուրին մեջ։ Թուրքական քրեոսկիքի 301 հոդվածին համաձայն հայրու դեմ ցեղասպանության մասին ինձ հայտարարության համար թածված Տիգրանագերդին փաստաբաներու բալադին նախկին նախաքաղն ու խորհրդին անդամներն արդարացված են։ Տիգրանագերդին փաստաբաներու բալադին 2018-ին 2020 թվականներու նախաքաղ Ջիհան Այդենը և դնորինոյն ու խորհրդին անդամները թածված են թուրքական քրեոսկիքի 301 հոդվածով 24 ապրիլին հայրը ցեղասպանության հայտարարության համար։ Սերդա Չելեպին և Թյուքյու Խարահանը հարգելի պաշարներով չեն ներգայացած Տիգրանագերդին նորդ քրեական թաթանի նիստը փաստաբանները հայտարարեցին, որ հայրու ցեղասպանության մասին հայտարարությունները մտքի և արդահայտելու ազատության շրջանակն է։ Հայրու ցեղասպանություն տեղի ունեցած Օսմանյան շրջանը։ Փաստաբաններու հայտարարություններին ետ քանոնց պաշտպաններ Մեհմետ Էմին Ակթարը, Ռաջի Բիլիջին, Շեյխմուս Բայհանը, Քաֆար Քոլումանը նահետերենը հանդես եկան պաշտպանական ճարերով։ Փաստաբանը ընդգծած են, որ ցեղասպանություն տեղի ունեցած Օսմանյան ժամանակաշրջանը և Թուրք ազգը, Թուրքիա Հանրապետության պետությունը, Թուրքիա ազգային մեծ ժողովը, Թուրքիա Հանրապետության կառավարությունը, պետության դատական մարմինները այն ժամանակ գոյություն չեն ունեցած։ Փաստաբանը նշելով, որ իրենց պաշտպանյալներու օգտագործած փարերը նվաստացում չեն պարունակել և պայմանավորված են եղած իրավիճակով, պահանջած են արդարացնել իրենց պաշտպանյալները։ Կարճ ընդմիջում են երկ թաթանը որոշած է արդարացնել Այդանին ու խորհրդին բոլոր անդամներուն։ Իրանին համանախնդրել է Հայաստանի տարածքով դեպի Սև Ձով ճանապարհը քամփակվով։ Այսօր մասին հայտարարեց Արևելյան Հայաստանի մեջ Իրանի թեսպա Մեհդի Սոփանին։ Անոր խոսքակական երկաթուղին երկու օրով կարճ ադրբեջանական են։ Իրանը դեպի Սև Ձով Հայաստանի տարածքով տրանսպորտային երթուղին կհամարի լավագույն ճանապարհը, իսկ հայկական կողմին համանախնդրել է Իրանի տարածքով դեպի Բարսի Սոց երթուղին, ասաց է թեսպանը։ Նա նշած է, որ հայկական երթուղին քրավչությունը բարձրացնելու համար պետք է իջեցնեն սակակները, նոր ճանապարհներ կառուցել։ Իրանցի դիվանագիտ գետն առանցքային խնդիրը անվանած ենթակառուցվածքներու զարգացումը։ Իրանը ռազմական և քաղաքական գործողություններով ցույց է տված, որ թեմը դատաշրջանը սահմաններու փոփոխությանը։ Իրանը Հայաստանին հետ հարաբերությունները կհամարի ռազմավարական ծառայեցնելով իշխա հարավային Կովկասին և դատաշրջանային գայունությանը։ Մեր կառավարություններու միջև կա փոխմբռնում և մենք հայեր կձեռնարկենք սկաս ուղությամբ, ականք ծառայել դատաշրջանին օգտին և դատաշրջանին անվտանգությանը, ասաց է թեսպանը։ Արևելյան Հայաստանի տարածքով արտադարձքային տրանսպորտային միջանցքին վերաբերյալ փակվին հավակնություններու մասին հարցինի պատասխան թեսպանը նշած է։ Իրանին թիրքորոշումն այս հարց առավել քան պարզ է և մենք միշտ ընդգծած ենք այդ։ Մենք թե մենք դատաշրջանը սահմանները փոխությանը և աշխարհաքաղաքական փոխություններուն։ Հարցին, թե ինչ գործողություններով է պատրաստ Իրանը, եթե փակ
քաղաքում փորձեր ռազմական ագրեսիա իրականացնել Հայաստանի դեմ, թե սպանը նշեց, որ մեր ենթադրությունների վրա հիմնված քննադատական դալ հնարավոր չէ։ Ինչ կվերաբերե մեր գործողություններուն, ապա ատոն գաղված են Հայաստանի իշխանությունների դիրքորոշումեն, հավելացե թե սպանը։ Աս առաջին դեպքը չէ, երբ Իրանը կարևոր հայտարարություններ գնել դատաշրջանը վճռական գործընթացներով նախաշեմը։ Իրանին թե սպանին հայտարարությունները գնահատկուշացնեն ոչ միայն Փակվին ու Մոսկվային, որոնց ցանկանան վերաստին հայրենական սահմանը եւ գործաներ Պարսից ծոծ Սևծով Հայաստանը վաստող միջանցքը։ Ասկ նախագահը զգուշացնել առաջին հերթին Երևանին, որ քաղաքականությունը կգապ Իրանի ձեռքերը, եթե Հայաստան ինքնակամ համաձայն է հանձնվել ու անհետանալ որպես պետություն, ինչ կռնանել Իրանը, կհարցնե թե սպանը։ Հայկական լեռնաշխարհը Կարին նահանգի երզնկային Քավարին, երզնկաքաղաքին 50 կիլոմետր հեռավորությամբ դեպի հարավարևմուտ գտնվող Կամախին Քավարակը գտնվող Կամախին կիրճը, որտեղով գանձները ակնքաղաք Խարաբգիր եւ Խարբեթ քաղաքներով հետ միացնող ճանապարհը թուրքերը ծածուցած են Քեմախ փոխազին։ Այստեղ Կամախ բարը անոնք հայմայցուցած են իրենց արդասանության եւ ծածուցած Քեմախ, իսկ կիրճը փոխազ։ Սայն վայրն է, որտեղ 1915 թվականին 28 մայիսին Թուրքիան անխնա գոդորած են երզնկային Քավարին տեղը հանված 25000 հայի եւ կիրճը թարցուցած հայր ու անթախ գերեզմանադեղի։ Հայկական լեռնաշխարհը Կարին նահանգին Թերչան գետին Եփրադի միանալու վայրը գտնվող եւ 7 գամար ունեցող հայկական կոթեր ու կամուրջն ամփոփած են Քեթուրքիոփրում։ Այստեղ անվամեջ կոթեր բարը հարմարեցնելով իրենց արդասանության թարցուցած են Քեթուր, իսկ կամուրջ բաղադրիչը թարգմանած են Քեփրում։ Այս հալափոխությունն ու արդյունքը հասած են անորը, որ հնուց հիշատակվող հայկական կոթեր ու կամուրջ տեղանունը դարձած է Քեթուրքիոփրու, որը հայկական իմաստեն զուրկ անվանում է։ Արմեն Հայրապետյան Արցախ շատեր են կճանչնան։ Իր հաջողության ողջունչման հետաքաշար պատմությունը գերտած է 23 տարվա համար աշխատանքով, նվիրումով եւ փազում հաթանակներով։ Խարեմեն ամարդերը հենց այն մարդարվեսն է, որտեղ կացած է Արցախի նախոյանը։ Այդ երկար իրադարձություններով լի ճանապարհորդությունը մները մշտական կատալոգործումի նվիրվածության արվեստին տիտղոսներ ու նվաճում։ Արցախի լեռներու ստվերը մեծացած Արմեն Հայրապետյան միշտ հաղթանակ բարձրացած է Արցախին թրոշը, ծննդավարին կորուստեին յետ պետք է վերակտնել վիճրականություն եւ նորեն վերսկսել բայ քարը։ Ներգայաց Արմեն Հարաբեյան սկսած է սարկստել իր գարեյարան Արևելյան Հայաստանին մեջ, քանի որ նոր փարսուկներ գրավելու ուժն ու ցանկությունը երբեք չի մարեր։ 25 փետրվարին կազմակերպելու Արևելյան Հայաստանի եւ Չինաստանի մարզիկներու միջև խոշորագույն մրցաշարը, որը ընթացք Արմեն Հարաբեյան ներգայացնելու Արևելյան Հայաստանը։ Ավանդության գեղեցական տոները կխմբավորվեն հետևյալ կերպ՝ օրացուցային տոներ ատոն գոչված են կանոնավորելու հասարակության հոգևոր եւ տնտեսական կյանքը ունեն երկու փաղաթրամաս՝ ժողովրդական տոնախմբություն եւ գեղեցական դիսագարկ։ Օրացուցային գեղեցական տոներ ամանորը կնշվի 1 հունվարին, ամփոխայինած են ավասարտ նախրաթող ավանդական տոնը։ Հայոց մեջ պաշտոնաբես մուտքի գործած 16-րդ հար Սիմեոն Երևանցի գաղտնիկոսին տոնացուցին համաձայն տոնին հիմնական հատկանիշներն են տոնական ուտեստը, փախտագուշակ տարեհացը, գոտկատեղին սովորույթը, ջուրը, գրակը, թթխմորը, նորոգիլը, առարկայական, ֆիզիկական, հոգևոր բարոյական, վերացնիլը, պարտքերը, մանիլը, չարոտուն են հեռացնիլը, մաքրությունը, փոխայցելությունները եւ այլն։ Անցած է պաշտոնական պետական տոնացույց համաձայն Հայաստանի դոներու եւ հիշատակին մասին օրենքին, որ աշխատանքային օրերն են 31 թեկտեմբերուն, 1-ին 2 հունվարին։ Սուրբ ծնունդը չորրորդներն աստվածահայտնություն եւ մկրտություն տաղավար տոն է գնշվի 6 հունվարին Կավետե Քրիստոսին ծնունդն ու մկրտությունը։ Հոգեորդի սագադարությունը գնշվի եկեղեցական սողմոսերկության գորնովի ջուրը, վրան մերոն կգաթեցվի նշան Քրիստոսի մկրտության։ Տոնի նախորդող նախադոնականին Երեգոն կոչվի ճրակալույց, տոնը բնորոշվի քահանային դնորներով ավետից եկող տղոց երեքի միջև 7 անդամներով խումբերով շրջայցով յուրաքանչյուր քավարը հատուկ տոնական ուտեստով։ Ընթրված է զիրարու ողջունելու սսիլ Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ, որ նյալի հայտնությունը Քրիստոսին։ Անցած է պաշտոնական պետական տոնացույցը համաձայն Հայաստանի տոներով եւ հիշատակին մասին օրենքի։ Տեր ավարտին կունկնդրի Գեր Քարփին եւ Սևագամրյանին կատարմամբ Սայաթնովա։ Մացեք Փարիավ։ Tekus ku karşı markritan broi broi Tekus ku karşı almastan broi broi Yak çimi tal çim herats ni kis ku yareme Kis ku yareme bare bare me Yar çimi tal çim herats ni kis ku yareme Kis ku yareme bare bare me Չիմ քաշվի եկած մահեմեն, ռահիբի տված ահեմեն, թե կուզ ռաղամ գա շահեմեն։